Карго наверное, это гелянина карбону, но ведь коррупцион с теманеров. Թուլտվեք, ես այդ հարցին չպատասխանեմ, թե դա պետական ազգի կամ ինչ պետական ընթաց կստանա, որովհետև վարվում է քննություն, հարուցված է քրեական գործ։ Մյուս հարցը, ինչ վերաբերում է շարունակում այդ կազմակերպությունը։ Ինը կարգոնը հետ եկել Մաքսազերտում, թե ով է հիմա Մաքսազերտում։ Հիմա դրանից իրականացվում է Մաքսազերտում, առողջականները Մաքսազերտում է, Մաքսազերտում իրականացվում է, եւ մենք հասկանում ենք, որ եթե Մաքսազերծում չիրականացվի, ապա մեր առևտրականները կունենան որոշակի խնդիրներ։ Ո՞նց է իրականացվում, ու՞մ միջոցով։ Մաքսազերծումը ներկա պահին իրականացվում է տնտեսարար սուբյեկտների կողմից, այսինքն միշտ դա եղել է։ Կարգոնը ինը կարգոն, ովքեր տարբեր մարտիկ են նրանց դիկուկում կանգնած եւ կոռուպցիոն սխեմաներով Մաքսազերծում են անում, որոշել են հետ գալ ու արդեն նշмарվում են նման միտումներ։ Ինչ ես կարծում եմ, որ ներկա պահին որևիցե տնտեսարող սուբյեկտ չի կարող է դժգոհել ԲԵԿ-ի այն գործողություններից, որ խոչընդոտում են իրենց գործողություններին կամ ստիպում են որպեսի այլ կազմակերպություն իրականացնել այլ գործառույթը։ Ինչ վերաբերում է կարգոներին, այդ կարգոները իրականացնել են ոչ թե միայն մաքսազերծման աշխատանքներ, այլ իրականացնել են փաստացի այդ բեռների տեղափոխումը երկար տարիներ, ասենք Չինաստանից, Թուրքիայից, Հայաստանի Հանրապետություն։ Ես համոզված եմ, որ ներկա պահին այդ կազմակերպությունները շարունակում են բեռների փոխադրումը Հայաստանի Հանրապետություն։ Մաքսազերծումը թողնված է տնտեսարող սուբյեկտներին, որ փորձի կողմից իրականացվել է Մաքսազերծման աշխատանքներ այն տնտեսարող սուբյեկտների համար, ովքեր ու իրենց համաձայնությունը տվել են, որպես անձնակատար Նորֆոլկը իր գործողությունները կատարել։ Այսինքն հայերը դարձել են դրանք, ինչ Նորֆոլկի ստեղծումը, ինչ Նորֆոլկի ստեղծումը, ինչ դաշտը ազատ է։ Ես չեմ կարող համեմատականներ անել։ Ինը կարգոն մենաշնորհ ունեցել ու առևտրականների ապրանքը իրենք են ունենում։ Ես չեմ կեսում ձեր դիր որոշումը, որ այդ դեպքում ինչու ինը, ոչ թե երկու։ Այն ինչ ձեր նախորդ ղեկավարությունը ոչինչ փակել կարգոները եւ բացել նորսանքը։ Հենց այդ հիմնավորումը, հենց այդ հիմնավորմամբ է բացել։ Կարգոները չեն փակվել, խնդիրը ես մի քիչ առաջ ներկայացրեցի, որ այդ կազմակերպությունները իրականացվել են նաեւ բեռնափոխադրման աշխատանքներ եւ անընդհատ այդ գործողությունը կատարել են, շարունակել են իրենց։ Մենք ուզում ենք հասկանալ, սա այստեղ իրավիճակը ավելի բարելավելու է, թե մենք հետ ենք գնալու նույն կողմից։ Ես հուսով եմ, որ իրավիճակը բարելավելու է եւ ավելի թափանցիկ է լինելու հասարակության համար։ Նորֆոլկի ձևավորմամբ ըստեղության մենք ունեցանք փաստաթղթավորման որոշակի կարգավորում, քանի որ կարգոների միջոցով ձերնշված ապրանքներն ներմուծում էին հիմնականում փոքր բիզնեսի ներկայացուցիչները, ովքեր որ իրենց ապրանքները սպառում են Հայաստանի Հանրապետության տարբեր տոնավաճառներում, եւ այդ տնտեսարարողները, որ մենք այժմ վերուցական աշխատանքներ ենք անում եւ գնահատում ենք, տեսնում ենք, որ նախին տարիներին ձեռբերումներ ըստ էության չեն ունեցել։ Հիմա մեզ մոտ կան տեղեկությունները, թե որ տնտեսարարողը ինչ քանակի ներմուծում է իրականացրել, իսկ այդ տեղեկությունները հնարավոր է եղել ստանալ Նորֆոլկի աշխատելուց հետո, որովհետեւ պատարում են Մաքսազերծում հաշիվապահանքագրերով կամ քաշով, ինչպես է նախին եղել են քաշով Մաքսազերծման դեպքում, ոչ թե հաշիվապահանքագրերով։ Ես կարծում եմ եղել են հաշվ Մաքսազերծման դեպքեր, բայց հետագայում նոր, եթե խոսքը վերաբերում է Նորֆոլկ կազմակերպությանը, Նորֆոլկ կազմակերպության կողմից ցանկացած տնտեսարարին դրամադրվել են խավասներ ներմուծման հայտարարից, որտեղ արդեն տվյալները լրացված են եղել ոչ թե կիլոգրամներով, այլ հատերով, եւ գները նշված են եղել ներմուծող տնտեսարարող սուբյեկտների կողմից։ Ես հարցնեմ, էլի։ Այս մեր աղքատ երկրում ո՞նց կարող է հարկային մարմինների ուշադրությունը չգրավել այն հանգամանքը, որ սիթիների գանձապահները բոլորը ամեն մեկը մի անհատ ձեռնակատեր է ու միլիոնատեր է։ Ո՞նց կարող է հարկային մարմինները դա չ նկատեմ։ Ես չեմ կարող գնահատել City Ganzapan-ի միլիոնատերը թե չէ, եւ ես եւ դուք իրավունք ունենք աշխատելով որևիցե տեղ զբաղվել այլ բիզնեսով, մեկ ուրիշ բան։ Բա ո՞նց են դիմա նկատել ու բռնել այդ սխեման, էլ այդ հանգամանքը։ Ես եւս մեկ անգամ պետք է նշեմ, որ սխեման մեր համար գաղտնի չի եղել։ Մենք
տիրապետելենք այդ ինֆորմացիային, որ առևտրի մի կետում գործում են մեկից ավել տնտեսարող սուբյեկտներ։ Բայց ձեր մոտ որևէ կասկած, որևէ բան չի կառուցել այդ հանգամանքը, ինչ պետք է։ Բազմաթիվ առևտրի կետեր ես կարող եմ այսօր մատնանշել, որտեղ որ առևտուր իրականացնում են մեկից ավելի տնտեսարող սուբյեկտներ։ Մտնելու եք բազմաթիվ առևտրի կետեր։ Ուրեմն բազմաթիվ առևտրի կետեր մենք քմաճիկով չենք շարժում, որտեղ պետք է մտնենք։ Ստուգումները դացառապես իրականացնում են ռիսկերի գնահատման հիման վրա։ Եթե խոսենք բյուջեի փոխհարաբերությունների ճշտության ստուգումներին, ապա դա բացառապես նախորոք հաստատված ցանկով, որը հրապարակվում է մեր սայթում, եթե խոսքը վերաբերում է մասնակի ստուգումներին, որի թիրախը հիմնականում հանդիսանում են փոքր և միջին բիզնեսի ներկայացուցիչները, մեր որդեգրած քաղաքականությունը հետևյալն է, որ հնարավորինս քիչ իրականացնենք վարչարարությունը, որովհետև մեր տպարտակը մեր տնտեսարող սուբյեկտներին տուգանելը չի։